Եթերում օրդրատվականի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Այսօր ներքին գործերի նախարարության ոստիկանության ասկերանի շրջանային բաժնում տեղեկություն է ստացվել, որ ժամը 12:30-ի սահմաններում Ստեփանակերտ քաղաքի բնակիչ Կ. Մարտիրոսյանը Բելարուս Մագնիշի տրակտորով Խրամորդ գյուղի վարչական տարածքում Մ. Առաքելյանին պատկանող 100 հեկտար կոչվող տարածքում աշխատանքներ իրականացնելիս հարակից ադրբեջանական մարտական դիրքից նրանց ուղղությամբ հրաձգային զինատեսակներից կրակ են բացել։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում են, որ արձակված կրակոցներից ջարդվել է տրակտորի դիմապակին և ղեկակառավարման սարքերի վահանակը։ Տվյալները փոխանցվել են ռուսական խաղաղապահ զորակազմին։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմից էլ հայտնում են, որ արձակված կրակահերթերի հետևանքով քաղաքացիական անձանց շրջանում տուժածներ չկան։ Կրակահերթերի պատճառով ամբողջությամբ դադարեցվել են գյուղատնտեսական աշխատանքները։ Այսօր Խրամորդում գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող քաղաքացիական անձանց ուղղությամբ արձակված թիրախային կրակոցները Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի դեմ իրականացվող էթնիկ ատելության և ցեղասպանական քաղաքականության հերթական ապացույցն են։ Այս մասին հայտարարել է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը, հիշեցնելով խաղաղության մասին խոսող և Արցախի ժողովրդի իրավունքների ու անվտանգության կեղծ խոստումներ տվող ադրբեջանական իշխանությունները և զինված ուժերը շարունակում են վարել Արցախի ժողովրդի ամենատարական իրավունքների լայնածավալ խախտումների հանգեցնող ֆիզիկական և հոգեբանական անվտանգությունը խաթարող հանցավոր քաղաքականություն։ Բազմիցս ընդգծել ենք, որ խաղաղ բնակավայրերի հարևանությամբ գտնվող ռազմական հենակետերն ուղիղ սպառնալիք են խաղաղ բնակչության կյանքի և տարական այլ իրավունքների համար, որի սպառնալից հետևանքներին հրադադարի հաստատումից հետո ականատես ենք եղել բազմիցս։ Ադրբեջանական էթնիկ զտման և ցեղասպանական քաղաքականությունը չի փոխվել և չի փոխվելու, այն ինչ արվում է կեղծ խաղաղասիրության քողի ներքո, միտված է մոլորեցնելու միջազգային հանրության ու թմրեցնելու հասարակության զգոնությունը, Facebook-յան էջում գրել է Ստեփանյանը։ Հայ-ադրբեջանական սահմանին հրադադարի ռեժիմը խախտվել էր 3 երեկոյան, մասնավորապես նոյեմբերի 4-ին ժամը 19:40-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հայկական կողմը կորուստներ չունի։ Նախնական պայմանավորվածություն կա նոյեմբերին Բրյուսելում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հաջորդ հանդիպման վերաբերյալ, այս մասին ասել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Նրա խոսքով օգոստոսի 31-ին կայացած հանդիպմանը նշվել է, որ հաջորդ հանդիպումը տեղի է ունենալու նոյեմբերին։ Պետք է հաշվի առնել, որ դրանից հետո տեղի ունեցել չպլանավորված քառակողմ հանդիպում, ուստի հաջորդ երկկողմ հանդիպման մասին դեռ տեղեկություն չկա, ավելացրել է Բայրամովը։ Երևանի Ֆրանսիայի հրապարակում կայացել է դիմադրություն շարժման հանրահավաքը, որը կազմակերպվել է Հաջակցություն Արցախի։ Բացման ելույթով հանդես է եկել Տավուշի թեմի հոգևոր առաջնորդ Բագրատ Եպիսկոպոս Գալստյանյանը, խոսքը սկսելով տերունական աղոթքով։ Նա նշել է, որ պետք է հրաժարվենք հույսը միայն բարեկամների վրա դնելուց։ Արցախը, այսինքն ամբողջ հայությունը, որքան էլ որ խոցված, իրավունք ունի իրավունք ունենալու, որովհետև մեր երկրում ջրերից ավելի արյուն է ոռոգել և այդ իրավունքն անբեկանելի է։ Արցախը երբեք չի լինելու թշնամական տերությունների կազմում, ասել է Տավուշի թեմի առաջնորդը։ Հանրահավաքի ժամանակ նաև հայտարարություն է ընդունվել, որով կոչ է արվում Արցախի ու Հայաստանի քաղաքացիներին պատրաստ լինել պայքարելու հանուն անվտանգ ու բարեկեցիկ ապագայի։ Ընդդիմության հանրահավաքն ավարտվել է միասնության ու համերաշխության երթով։ Արցախի Հանրապետության նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը և ապրելու երկիր կուսակցության համահիմնադիր Մեսրոպ Առաքելյանը նշանակվել են Արցախի Հանրապետության պետական նախարարի խորհրդականներ։ Ֆեյսբուքյան էջում կատարած գրառմամբ Արտակ Բեգլարյանը հայտնել է, որ որոշել է շարունակել իր ծառայությունը պետության ժողովրդին, ընդունելով Ռուբեն Վարդանյանի առաջարկը թիմային աշխատանքի վերաբերյալ։ Արցախի Հանրապետության նախագահի ու պարոն Վարդանյանի հետ քննարկված հնարավոր ամենացածր պաշտոնն է, սակայն ամենաօպտիմալ տարբերակն է այս փուլում իմ ներուժի արդյունավետ իրացման համար, որովհետև ինձ համար ոչ թե կարգավիճակն է կարևոր, այլ արժեքներն ու արդյունքները, գրել է Բեգլարյանը։ Իսկ Մեսրոպ Առաքելյանը հայտնել է, որ ժամանակավորապես տեղափոխվել է Արցախ ավելի մեծ պատասխանատվություն ստանձնելու հանուն Արցախի։ Վստահ եմ, մեզ հաջողվելու է ամրապնդել Արցախի հայկականությունը, արցախցու իր հողում ապրելու հավերժականությունը, Facebook-յան էջում գրել է Առաքելյանը։
2022 թվականի աշնանացանի համար նախատեսված հացահատիկի ցանկատարածությունների ծավալները չեն զիջում նախորդ տարվա ցուցանիշներին։ Արցախի հանրապետության գյուղատնտեսության նախարարությունում հավաստիացնում են, որ նվազման միտում չկա։ Որոշ սահմանամերձ հողատարածքներում աշնանացանի աշխատանքները ընթանում են բնական հունով, անհրաժեշտության դեպքում ներկա են լինում ռուս խաղաղապահ զորակազմի ներկայացուցիչները։ Աշնանացանի նախապատրաստական աշխատանքները հանրապետության տարածքում սկսվել է հնձից անմիջապես հետո, հերկով եւ հողի բարարտացումով։ Ցանկսը մեկնարկել է հոկտեմբերի սկզբներին եւ դեռ ընթացքի մեջ է։ 2022 թվականին ցանված հացահատիկի ցանկատարածությունները համա 2021 թվականին չեն զիջում ծավալների հաշվով, նույնքան ինչքան 2021 թվականին, սակայն այս տարի դեռ դրիտիկալի ցանկ չունենք։ Եվ ծորենի ցանկատարությունները ավելի գերակշիռ մաս են կազմում, քան գարու ցանկատարությունները։ Հաշվի առնելով աշնանացան հացահատիկայի մշակաբույսերի աճի եւ զարգացման փուլերը, մասնագետները խորհուրդ են տալիս գոնե մինչեւ նոյեմբերի վերջն ավարտին հասնել ցանկսի աշխատանքները, որը պայմանավորված է հողում առկա խոնավությամբ ու ջերմաստիճանով, ուշացումն ազդում է բերքատվության ցուցանիշների վրա։ Բարձրադիր գոտիներում նպատակահարմար են գտնում, որպեսզի ցանկը կազմակերպվի ավելի վաղ ժամկետներում, իսկ հարթավայրային գոտիներում, օրինակ մարտակերտի շրջանում, այդքան էլ մեծ խնդիրների առաջ չեն կանգնում այդ ցանկսի ժամկետների ուշացման հարցում։ Հացահատիկային մշակաբույսերով զբաղողների համար պետության միջամտությամբ տարիների վեր աջակցության տարբեր ծրագրեր էին կյանքի կոչվել, սկսած դիզվառելիքից մինչև պարարտանյութի տրամադրում ու սերմացուի գնի սուբսիդավորում։ Վերջին տարիներին գյուղատնտեսության նախարարության պատվերով գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը ձեռք է բերել որակյալ սերմացու և սուբսիդավորելով տրամադրել հող օգտագործողներին։ Դա հնարավորություն է տվել առաջիկա 3-5 տարվա ընթացքում հանրապետություն սերմացուի նոր խմբականակ չներկրել։ Տրամադրվել են էլիտա և առաջին վերարտադրության սերմեր, թունախեղտված սնկասման և միջատասպան բարձրորակ թունանյութերով։ Այս բոլորը արվել է զուտ այն նպատակով, որպեսզի առաջիկա տարիներում սերմը չներկրենք Ռուսաստանի Դաշնությունից։ Հանրապետությունում արդեն իսկ ունենք ընկերություններ, ովքեր զբաղվում են սերմի արտադրությամբ, և կա համապատասխան խմբականակի սերմ, որ կարող են իրենք իրենց սեփական միջոցների հաշվին ձեռք բերեն 2023 թվականի բերքի տակ ցանեն։ Պետությունն աջակցում էր հողօգտագործողներին նաև պարարտանյութով ու դիզվառելիքով։ Հանգամանքների բերումով այս տարի ծրագիրը չի գործում։ Գյուղվոլորտի պատասխանատուները, սակայն, վստահեցնում են, այդ ուղղությամբ գալիք տարի որոշակի քայլեր կիրականացվեն։ Ակնկալում ենք, որպեսզի տարի սկզբին հնարավորության դեպքում աշնանացանի հետագա աշխատանքների կազմակերպման համար, ասենք ազոտական պարարտանյութերի տեսքով կլինի դա, թե դիզվառելիքի տեսքով, քանի որ հստակ չէ, չեն կարող նշել հստակ ինչ աջակցություն է լինելու, բայց նախարարության կողմից քայլեր են ձեռնարկվում, որպեսզի հողօգտագործողին գոնե լարացիչ աջակցություն ցուցաբերենք։ Սահմանամերձ հողատարածքներում աշնանացանի աշխատանքներն ընթանում են բնականոն հունով, անհրաժեշտության դեպքում ներկա են լինում խաղաղապահ զորակազմի ներկայացուցիչները։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։ Այլ ընդրանքային էներգիայի աղբյուրների օգտագործման մեջ մասնագիտացված Շտիգեն ընկերությունը մի շարք ծրագրեր է իրականացնում Արցախում, այս փուլում արևային ջրատակացուցիչների տեղադրմամբ են զբաղվում։ Ծրագիրն իրականացվում է Հայ օգնության միության հովանավորությամբ Արցախի տարբեր բնակավայրերում, ըստ առաջնահերթության Շտիգեն ընկերությունը տեղադրելու է շուրջ 100 արևային ջրատակացուցիչ։ Հայ օգնության միության ֆինանսավորմամբ 100 ընտանիքի արևային ջրատակացուցիչներով ապահովելու ծրագիրը ընթացքի մեջ է։ Դրանցից 57-ն արդեն տեղադրվել է հանրապետության տարբեր բնակավայրերում։ Նախագծի մի մասն իրականացվում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ։ Պրոյեկտի մի մասը, որը որ չգազաֆիկացված համայնքներում է իրականացում, կատարվում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ, այսինքն 50%-ը ըստ կառավարության որոշման վճարում է տարածքային կառավարման նախարարությունը, մյուս 50%-ը հոմը, իսկ այն համայնքները, օրինակ Բադարա համայնքը, որը որ գազաֆիկացված է, պրոյեկտի 100% հովանավորը հանդիսանում է Հայ օգնության միությունը։ Ծրագրի շահառուները զոհված զինծառայողների բազմազավակ և հաշմանդամություն ունեցող ընտանիքներն են։ Ասկերանի շրջանի Պատարա համայնքում տեղադրվում է 4 արևային ջրատակացուցիչ։ Շտիգինը միշտ նախընտրում է տեղերում մարդկանց տալ կայուն հեռանկարային աշխատանք, ապահովելով ուսուցում, որակավորում։ Հենց այդ նպատակով է նաև, որ համագործակցում են Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանի հետ։
Կարմենը Հադրութի շրջանի դրախտի գյուղից է, սովորում է ջերմաէլեկտրոնիկա եւ սանտեխնիկա բաժնում, ասում է փորձուսուցումը լավ հնարավորություն է տեսական գիտելիքները գործնականում կիրառելու համար։ Հիմա հավաքում եք արևային համակարգ, որը արևից ստանում է էներգիա եւ ձմռանը ջուր մատակարարում տուն։ Դպրոցում մի փորձել է եղել, գետնի որը հավաքել եք բանը, կարկասը, հիմա եկել ենք ավելի խորանանք մասնագիտությունը։ Էրիկը Շտիգենի լավագույն մասնագետներից է, ըստ նրա սոցիալական բաղադրիչից զատ ծրագիրը նաև մասնագետների պատրաստման խնդիր է լուծում։ Ուսումնարանի սաներին աշխատանքների ներգրավելու միջոցով նաև փորձ է արվում տեղում մասնագետներ պատրաստել, ակնկալելով, որ հետագայում լավագույն սաները կապահովեն աշխատանքով։ Քանի արևային ավելի շատ է զարգանում եւ ինքը օգտակար է, ամբողջ ինքը օգտակար է նաև 85%-ից մինչև 90% ոչ գազի խնայողությամբ եւ էլեկտրաէներգիայի խնայողությամբ, այդքան խնայողություն է տալիս։ Նաև նրա համար, որպեսզի մեր այս ներկասաները սովորեն պատրաստվեն, որպեսզի մասնագետ լինի նաև Արցախում եւ Արցախը զարգացնելու համար ամենակարևորը։ Պրոյեկտներին արդեն կարիք չի լինելու Հայաստանից աշխատող բերենք, դա եւ մեզ է ձեռնտու, քանի որ հյուրանոցային ծախսեր եւ նմանատիպ լոգիստիկ խնդիրներ չեն առաջանա, եւ բացի դրանից փաստացիկը դառնա այնպես, որ երեխաները այնինչ որ դասավանդում են իրենց, պրակտիկայում օգտագործում են եւ գումար են վաստակում։ Շտիգենի կողմից տեղադրված բոլոր ջրատաքացուցիչներն ունեն երաշխիքային սպասարկում, որը գործում է 5 տարի։ Իսկ դա նշանակում է, որ ընկերությունը նաեւ հիմնական աշխատանքի հնարավորություն է ստեղծում։ Բացի տեղադրումից պետք է նաև կատարենք երաշխիքային սպասարկում։ Եվ այդ առումով սա հիմնական աշխատանք է, որը ապահովելու է կլոր տարին աշխատանքով եւ ստաբիլ գումարով։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։ Արցախյան երրորդ պատերազմում զոհված եւ անհետ կորած ինձարարողների հարազատների միության նախաձեռնությամբ զոհված եւ անհետ կորած ինձարարողների հարազատների համար համակարգչային դասընթացների հերթական փուլն է կայացել։ Ծրագիրը հաջողությամբ ավարտած շահառուները ստացել են հավաստագրեր, դասընթացները կլինեն շարունակական։ 2022 թվականի փետրվարից Արցախյան երրորդ պատերազմում զոհված եւ անհետ կորած ինձարարողների հարազատների միություն հասարակական կազմակերպությունը համագործակցելով կրթական հիմնադրամի հետ կազմակերպում է համակարգչային դասընթացներ, որին կարող են մասնակցել զոհված կամ անհետ կորած ինձարարողների հարազատները։ Ընդհանուր առմամբ այդ բոլոր խմբերը միասին 50-ից ավելի մասնակիցներ են ունեցել եւ իհարկե սա շատ ենք կարեւորում մենք, սանով փորձում ենք մեր հարազատներին, ինչպես նախկինում եմ միշտ ասել, աջակցենք ինտեգրվեն հանրությանը։ Ստացած գիտելիքները մասնակիցները կարող են կիրառել տարբեր ոլորտներում։ Կրթական հիմնադրամի տնօրեն դասընթացավար Վլադիմիր Գրիգորյանը տեղեկացրել է, որ դասընթացը նախատեսված է ոչ միայն սկսնակների, այլ նաև նրանց համար, ովքեր ցանկանում են ընդլայնել Windows օպերացիոն համակարգում աշխատելու իրենց գիտելիքները։ Մասնակիցները գոհ են դասընթացից ստացած գիտելիքներից։ Մինչև այս դասընթացների անցնելը, ճիշտ ասած, ես գիտելիքներ ունեի դպրոցից, բայց այդքան է շատ չխորացված։ 21-րդ դարում շատ կարևոր է համակարգչային գիտելիքները, եւ ես համոզված եմ, որ հետագայում կարողանամ խոր ուսումնասիրել այդ ծրագրերը եւ հասնել բարձունքներին։ Երկու ամիս տևած դասընթացի ավարտին մասնակիցները ստացել են վկայականներ։ Մենք այսօր ավարտելով արդեն սկսելու ենք հավաքագրել հաջորդ փուլի մասնակիցներին։ Հունվար ամսից կունենանք հավաքագրված խմբեր, լինում են մասնակիցներ, որոնք զրոյից են սկսում այդ պարապմունք, այսինքն ուսումնասիրել, եւ կան շատերը, որ ունեն բազա ու դրա վրա կատարելագործում են, զարգացնում են։ Դասընթացները շարունակական բնույթ են կրելու, մասնակցելու հայտ կարող են լրացնել 14 տարեկանից բարձր անձինք։ Վահանուշ Օսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։ Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի համար տարին Հոբելյանականը 90-րդ թատերաշրջանը փափազյանցիները սկսել են նոր ներկայացմամբ։ Ռեժիսոր Վահան Խաչատրյանի բեմադրության հիմքում սցենարիստ բեմադրիչ Էդուարդ Զորիկյանի «Անմահների երկիրը» պիեսն է, որը պատմում է այն մասին, թե ինչպես մեր կողքին ապրող տղաներից շատերը հայրենիքն ու հայ ժողովրդի լինելիությունը պահել, պաշտպանելը բարձր դասեցին իրենց կյանքից։
Գոյության 90 տարիների ընթացքում Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնը բեմադրել է 455 պիես։ Թատրոնը պատվով է կատարել իր առաքելությունը՝ նպաստել Արցախահայերի ազգապահպանությանը, գեղագիտական դաստիարակությանը, հայրենասիրության հունդեր ցանել, պահպանելով արցախցիների ազգային դիմագիծն ու ամենամեծ հարստությունը՝ ազգային ոգին։ Թատրոնը իր ժողովրդի հետ 4 պատերազմ է անցել, եւ այդ պատերազմները իրենց արձագանքն են գտել նաեւ նրա ստեղծագործական աշխատանքում։ Հատկապես արցախյան 3 պատերազմների թեմաներով բեմադրվել են արցախյան բալլադ, «Պապ կրակումն», «Մենք մեր սարերն ենք», «Ես մնում եմ», «Ուսաբացից առաջ» եւ այլ բազում բեմադրություններ, որոնք սիրվել են հանդիսատեսի կողմից, որովհետեւ իր մասին է, իր ապրած օրինի մասին։ Անմահների դիրքը բեմադրությունը ևս այս շարքից է։ Ներկայացումը դրամայի մեկ գործողությամբ բեմադրվել է Էդուարդ Զորիկյանի «Անմահների երկիրը» պիեսի հիման վրա։ Երևանի ժամանած ռեժիսոր Վահան Խաչատրյանի 3-րդ բեմադրությունն է։ Օպերատոր Անահիտը գալիս է առաջնագից, որպեսզի վավերագրական նյութ պատրաստի դիրքը պահող տղաների մասին։ Առաջնագծի մասին պատկերացումները բախվում են դաժան իրականության հետ։ Մի քանի ժամով դիրքում գտնվող աղջնակը գիտակցում է, թե ինչ գնով է պահվում սահմանն ու բոլորի խաղաղ լուսաբացը։ Հստակ երևում է ռեժիսորի աշխատանքը եւ ռեժիսորի այն տքնաջան ամենօրյա, այսպես ասենք, չարչարանքը դերասանների հետ վերջնականապես տվեց արդյունքը։ Իհարկե կան տեղեր, որոնք շատ ուժեղ, շատ եւ մեկ էլ տեսնում ենք, որ միտումնավոր ռեժիսորը մի քիչ թուլացրել է գործը, որպեսզի նույն տեմպը չշարունակվի։ Անմահների դիրքը բեմադրությունը Փափազյանցիների հոգու ճիճն է եւ այն նվիրվում է արցախյան բոլոր պատերազմներում նահատակված տղաներին, ովքեր վերևից պահանջում են մեզ կանգնել ծնկած վիճակից, ուղղել մեջքը, կանխել հայրենազրկվելու վտանգը, թշնամուն պարտադրել մեր ներկայությունը։ Սա քավարան էր, որի միջով անցել է ինքն ու թատրոնի ողջ անձնակազմը, ասում է Վահան Խաչատրյանը։ Վերապրել է ամեն ինչը, գիտակցումը, հողի կարևորությունը, իրանք այն տղաների հոգիները, որոնք որ սավառնում են մեր շուրջ, եւ հասկանալ, որ այդ տղեկը դիրքում հիմա կանգնած են, թե կուզեն դիրքում որը որ միգուցե հանձնված է կամ ընկել է, բայց իրանց հոգիները մենք երության մեջ ենք նաեւ թողել։ Բգոն, Մանուկը, Սահակը, Պետրոսը, Կարմիր, Իժը մեր զինվորի հավաքական կերպարներն են, իրենց դիրքը չլքող, հայրենի հողին ամուր կառչած։ Բեմադրությունները մեզ հաճախակի պետք են, որ թեկուզ մեկ վայրկյան անգամ մենք չկտրվենք իրականությունից, որովհետև ցավոք սա է մեր իրականությունը, սա մեր դառնան ցավոտ իրականությունը, որը պետք է պատվով ընդունենք, պատվով հաղթահարենք եւ այդ դառը իրականությունը շրջելու եւ դեպի մեր երազած ներկան ու ապագան կառուցելու համար քայլեր ձեռնարկենք։ Որ չի եղել թատրոնում ներկայացման, երբեք չի գնացել, իսկ այդպիսիները շատ են, հենց այսպիսի ներկայացումից սկսեին կամ հենց այս ներկայացումից սկսեին, սա իմ համար շատ կարեւոր է։ Մեծ ու դժվարին աշխատանք է կատարվել, ամեն ինչ բեմի վրա ստեղծվել է սեփական ուժերով։ Ես հույս ունեմ, որ վերջապես մշակույթին կլինի պետական մոտեցում, որովհետեւ ես չեմ ուզում բացատրել, մարդիկ պետք է հասկանան, որ պետականությունը դա մշակույթն է, որ թատրոնը հայելին է իրականության։ Երբ գործն արդար է, Աստված դռներ է բացում, իսկ քանի որ Փափազյանցիների գործն արդար էր, հայտնվեցին նաև աջակիցներ։ Նույն Արցախի հեռուստաընկերությունը, նույն հանրային ռադիոն, նույն Արցախի պաշտպանության բանակը, տարբեր մարդիկ իրանք-իրանցով եկան եւ իրանք են առաջարկել, ոչ թե մենք ենք դիմել։ Վարան Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի 90-րդ թատերաշրջանը մեկնարկեց առաջնախաղով Ստեփանակերտի մշակույթի պալատի փոքր դահլիճում։ Հանդիսատեսը չի կորցնում հույսը, թերևս շատ չի ուշանա այն օրը, երբ փափազյանցիները իրենց հարկի տակ կխաղան, իսկ հանրության շրջանում կվերականգնվի թատրոն գնալու մշակույթը։ Հաշվի առնելով երկում ստեղծած վիճակը եւ բախվելով կազմակերպական բազմաթիվ խնդիրների, թատրոնի ղեկավարությունը որոշել է հոբելյանական միջոցառումը տեղափոխել 2023 թվական։ Իսկ թատերասերներին տեղեկացնենք, որ «Անմահների դիրքը» բեմադրությունը կխաղարկվի առաջիկա օրերին։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հարությունյան, Օր լրատվական։ Օրվա իրադարձություններից այսքանն էինք առանձնացրել, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի գիշեր։